Բարև ձեզ, մեզ հետ կապի է դուրս եկել Մոսկվա բնակ քաղաքագետ Մարիամ Հովսեփյանը։ Մարիամ, բարի օր, շնորհակալ ենք կապի դուրս գալու համար։ Մարիամ, ինչ իրավիճակ է հիմա տիրում Ռուսաստանի հայ համայնքում, ինչպես արձագանքեց հայ համայնքը իրադարձություններին Արցախում։ Բարև ձեզ, Զարուհի, շնորհակալ եմ դասակապի առաջարկի համար։ Մենք երևի արդեն քանի ամիս է գտնվում ենք այստեղ այդ պատերազմական վիճակում, հա, սկսվեց ամեն ինչ Ծիրանային պատերազմից, հետո շարունակվեց նրանով, որ հարձակումներ տեղի ունեցան մեր համայնքի ներկայացուցիչների վրա։ Հիմա արդեն ավելի կոնկրետ սահմանում վիճակը թեժացել է, գտնվում ենք կոնկրետ պատերազմական վիճակում, բայց այլ է ֆիքսել, որ կոնկրետ Մոսկվայում այս օրերին որևիցե հարձակումներ մեր համայնքի ներկայացուցիչների վրա չեն արձանագրվել, որովհետև նախորդ փորձերը բավականին լուրջ պատժվել են, և տեղյակ եմ, որ այս օրերին Ադրբեջանի դեսպանությունը դիմել էր Մոսկվայի կառավարությանը, որպեսզի թույլ տան հարակից տարածքում այգում կարողանան անցկացնել հանդիպում իրենց հայրենակիցների հետ, բայց կառավարությունը մերժել է և մեր բոլոր տարածքներում, հա, այսպես ասած, եւ այսպես գտնում եմ եկեղեցու տարածքում, եւ եկեղեցու տարածքում, եւ դեսպանության տարածքում, եւ համայնքային կազմակերպությունների տարածքում գտնվում են ոստիկանական մեքենաներ, որոնք վերահսկում են իրավիճակը։ Այսինքն հիմա որևէ լարվածություն հայկական եւ ադրբեջանական համայնքների միջեւ բախումներ բացառվում են, չկան։ Չեմ բացառի ոչինչ, որովհետև իրենցից ամեն ինչ է սպասելի, բայց այս վայդրությամբ չկա նման տիպ իրավիճակ, դրամատրություն, հա, այսպես ասած, որովհետև կարելի ասել, մենք մի տոլկա отошли от того, что было в июле, и հիմա դեռ համայնքամիջյան կոնֆլիկտներ չունենք։ Իսկ ինչ քայլեր է ձեռնարկում հայ համայնքը, որ միգուցե տեղեկացնելու ռուս քաղաքագետներին, գործիչներին, ինչ է իրականում տեղի ունենում սահմանում, որովհետև գիտենք, որ ադրբեջանական ռոպագանդան մի քիչ այլ ձևով է ներկայացնում իրավիճակը, ներկայացնելով Հայաստանին որպես ագրեսոր։ Հայ համայնքը այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկել է։ Հա, իհարկե, հիմա իրենք փորձում են Ալիևին մատուցեն որպես պրոռուսական քաղաքական ինչ-որ գործիչ, ԳԻՄՈ ավարտած եւ այլն, հա, այսինքն թուրքական ինչ-որ պրոյեկտին, որ այսպես մենք գիտենք, որ Հայաստանը մարտում է ոչ թե Ադրբեջանի հետ, այլ Թուրքիայի եւ Սիրիայից եկած terroristների հետ, եւ թուրքական այս իդեան, պրոյեկտը իրենք փորձում են հիմա այստեղ համայնքի ուժերով, այստեղի ռուսական որոշ իրենց կողմից արդեն զավերբովանի, հա, այսպես կարելի ասել, քաղաքական էքսպերտների կողմից ներկայացնեն Ալիևին որպես պրոռուսական քաղաքական գործիչ կերպար, եւ ինչ վերաբերում է մեր համայնքի գործունեությանը, մենք առաջին օրվանից, գիրակի օրվանից միանգամից սկսեցինք արագ մոբիլիզացվել, հավաքներ տեղ ունեցան տարբեր տարածքներում, հույսում կրկնում եւ եկեղեցու տարածքում, եւ դեսպանության տարածքում, եւ համայնքային կազմակերպություններում հանդիպումներ տեղի ունեցան, հանդիպումները շարունակական են ամեն օր բնույթով, եւ քննարկվում են ակտուալ տեղեկատվությունները, եւ ըստ դրա հասկանում ենք, թե ինչ օգնության կարիք կա, ինչ է պետք այստեղից գնել, ուղարկել, եւ ավելի կոնկրետ աշխատում ենք այն ուղղությամբ, որ ունենանք մարդկանց անուններ, ցուցակներ, ովքեր որ եթե հա դրա անհրաժեշտությունը լինի, պատրաստ են մեկնելու։ Առաջին իսկ օրվանից ունենք շատ կամավորներ, ովքեր այս պահին են ստարտի վրա, որպեսզի գնան Հայաստան, բայց ունենք տեղեկատվություն, որ դեռ չկա նման անհրաժեշտություն, Հայաստանում կարողանում են պահել ամեն բան կոնտրոլի տակ, եւ միգուցե եւ աստվածտա չլինի անհրաժեշտություն այստեղից կամավորներ ուղարկելու համար, բայց ունենք շատ համավորներ, ովքեր պատրաստ են ամեն րոպե մեկնելու։ Նաև առիթից օգտվելով ուզում եմ ասել, որպեսի ձեր աուդիտորիան լսի, որ մենք ռեսուրսները մի քիչ ավելի ճիշտ օգտագործենք, այս պահին բոլորը ոգևորված կարելի ասել
ինչ-որ բաներ են գնում, ուղարկում են, կլինի դա դեղորայ, 20 տարի հիգիենիկ ապրանքներ, պեչինիներ, մի խոսքով ամեն ինչ, բայց դրանց քանակը արդեն գերակատարված է եւ կարիք չկա ուղակի գումարներ ծախսել տարբեր հեռավոր ռեգիոններից մեքենաներով ուղարկել դեսպանություն, որովհետեւ այսօր առավոտյան այնտեղ ժողովի է, արդեն դա շատ ուղակի շատ նմանատիպ իրերը եւ դրա կարիքը արդեն իսկ չկա։ Իսկ այդ ապրանքները ունեն ժամկետի խնդիր, այսինքն մենք մեր չգիտենք հա ինչ է լինելու հետո, լավ կլինի, որ մենք մեր ռեսուրսները ճիշտ օգտագործենք եւ այն գումարները, որոնք մեր հայրենակիցները պատրաստ են մեզ տալու, մեզ ասելովնիկատուն եմ համայնքին կամ Հայաստանին, ավելի լավ կլինի պահեն եւ հենց լինի անհրաժեշտություն ինչ որ մի բանի մեջ, մենք անպայման իրենց տեղյակ պահենք, ինֆորմացիան պտտվում է մեր այս համայնքի միջև եւ միշտ ակտուալ է։ Այսինքն, ով որ ցանկություն ունի օգնել, մասնակցել, ավելի ճիշտ կլինի դիմի դեսպանատանը ինֆորմացիան ճշտելու համար։ Դեսպանատանը կատարվում է աշխատանք, այսինքն հավաքագրում են եւ կամավորներին, ովքեր որ ուզում են գնան Հայաստան եւ այն իրերը, որոնք որ մեր տարբեր համայնքները գնում են, բերում են, որովհետեւ ցավոք սրտի Վրաստանը ըստ դրամատրության է, հա, թույլ տալիս, որպեսի բեռնատարները անցնեն, այսօր ունենք հաղթանակ, մի քանի բեռնատարներ արդեն անցել են, հիմնականում դեսպանությունը այս հումանիտար օգնությունը պետք է ուղարկի չարտերային չվերթների միջոցով։ Ինչքան գիտենք, մոտակայում ինչ-որ չարտերային չվերթ սպասվում է հումանիտար օգնությամբ, այդպես է։ Այո, այո, օրերս, օրը կոնկրետ չեմ կարող ասել, բայց դեռ երեքվա դրությամբ արդեն ունեինք մի ամբողջ ինքնաթիռի հումանիտար օգնություն եւ տեղեկությունը ես իմեջում տեղադրեցի, միգուցե սա տարածվեց եւ ավելի շատ հիմք հանդիսացա, որպեսզի բոլորը նմանատիպ իրեր գնեն եւ բերեն դեսպանություն, այսօր առավոտյան արդեն Facebook-յան էջում դեսպանության տեղադրվեց եւ մեր հանդիպման ժամանակ էլ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ էլ ասվեց, որ չկա անհրաժեշտություն այլևս այս իրերը գնելու ու բերելու դեսպանություն։ Շնորհակալ ենք Մարիամ տեսակապի համար։ Ես եմ շնորհակալ։